Արդեն ժամը 12:08 րոպե է, և Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի ներկայացրել։ Հետևաբար, այս պահից սկսած, մինչև 17:00-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն լեգիտիմ իրավունք իրենց խաղաղ աննազանության բողոքի ակցիաներ և գործողություններ անելու, Օիդա Գերագույն Մարմնի և Հայրենիքի Փրկության Շարժման ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանի այս ելույթից րոպեներ անց քաղաքացիները փակեցին մայրաքաղաքի փողոցները։ Նրանք իրենց բողոքն արտահայտելու համար ընտրել են այն նույն մեթոդը, որով Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության։ Տևական ժամանակ քաղաքի կենտրոնական փողոցները փակ էին, երթևեկությունը կատվածահար։ Քաղաքացիները այս կերպ պահանջում էին վարչապետի հրաժարականը։ Նույն պատկերներ նաև մարզերում, Հանրապետության տարբեր հատվածներում բնակիչները բողոքի իրենց ձայնն էին բարձրացրել, մայրուղիներում կաթվածահար անելով երթևեկությունը։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ, մեր խաղաղ բողոքի ակցիան ենք իրականացնում, ընդդեմ այսօրվա ապիկար իշխանություններին, և պահանջում ենք կառավարության, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, կառավարության, ապիկար կառավարության, անգործ կառավարության հրաժարականը։ Մի վարչապետը դավաճանել է հայի արժանապատվությանը, հետևաբար մի այլևս վարչապետ ունենք, մենք ունենք մարդ, որը վերջին կետում դավաճանել է Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը։ Արարատի մարզում, սակայն, մարզպետի կողմից հավաքագրված խմբերը սադրել են Փաշինյանի հրաժարականը պահանջող ակցիայի մասնակիցներին, ինչի հետևանքով քաշքշուկ է սկսվել։ Դիմացիցս են կողմ։ Ուրեմն, ջերեք, հիմա այստեղ։ Ուրեմն, միջոցը։ Կարող եք դուք եկեք։ Հանրապետության ամբողջ տարածքով անցկացվող բողոքի գործողությունները, ինչպես նախապես ասել էր Իշխան Սաղաթելյանը, դադարեցվեցին ժամը 17:00-ին։ Ալիսա Մելքոնյան, Արմեն Սերոբյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։